Բանշադուն հետաքրքրում է թե ինչ իրավիճակ։ Թե հիմնականում իրանք Կոստարիկայի կահավորման հետ կապած իրանք իրանք կոմից ինչ աշխատանքներ կարողացել են, ինչ իրանք պլանները մեղելա երևի արել։ Հիմա ասենք այդ կարգի տենց մեծ աշխատանքներ չի արում, դե որոշակի մանրունքներ բաներ կարող անել, բայց տենց մեծ լուրջ աշխատանքներ ես բայն հակառակորդի կողմից ես չեմ նկատում, չեմ տեսնում։ Ինչ ասեմ, այսքան բան կարող Իսկ այս ընթացքում ա նորից լարվածություն հրահրել է հակառակ կորթը, նորից ներթափանցման փորձեր առաջ գալու դիրքերը ամրացնելու։ Մեր տարածքում ոչ, մեր վարչական տարածքում կոնկրետ նման դեպքեր չեն արձանագրվել։ Իսկ ընդհանուր բնակչության շրջանում տրամադրություններն ինչպիսին են, բնակիչներն ինչ են մտածում, դուք որպես վարչական ղեկավար ա ինչ եք կարծում, սա ինչքան կարող է շարունակվել եւ լուծումը որն է լինելու ի վերջո։ Շարունակելու մասին որևիցե հարց չեմ, որևիցե պատասխան չունեմ, նույնիսկ լուծման մասին էլ չունեմ։ Ինչ վերաբերում է բնակիչների տրամադրությանը, ես կասեմ, որ ժողովուրդը զբաղված են իրան խոտերի հավաքման, հեսա վաղը չէ մյուս օրը արդեն հունձն ա սկսվելու հացահատիկային մշակաբույսերի, զբաղված են իրանց գործերով, անասնապահությամբ զբաղվողներն էլ մեկնել են դեպի սարերը Սիսիանի տարածաշրջանում։ Չեմ կարող ասեմ, լարվածություն թեթևակի ժողովրդի մեջ կա, բայց որ ասեմ, խուճապ չկա։ Իսկ բնակիչները, ովքեր որ նշեցիք, որ տեղափոխվել են սարեր, հա, անասուններին արածածներ, վտանգ չեն տեսնում, արդյոք անվտանգ է նրանց այնտեղ գնալը։ Նույն սահմաններն էլ պահին Արոտների եւ Սիսիանի տարածաշրջանի սարերում, որտեղ այդ նույն հակառակորդը եկել է նաեւ այնտեղ կանգնել, դիրքավորվել, նույն սահմաններն էլ ի՞նչ տարբերություն, դե զինվորականները կանգնած են, փորձել են թուրք տալ, որ շատ մոտիկանան սահմաններին, դե եթե արոտավայրերը հերիքից կպահեն, չէ, հերիքից փորձելու են մոտիկանան կամացել ուսել։ Իսկ Խոզնավարի շրջանի հետ կապված նոր միջադեպեր արդյոք եղել են? Ոչ, վերջինն է որ եղել է, հետո որևէ նոր միջադեպ չեն գրանցվել, որևէ տեղափոխություն չկա, ոնց եղել է, Սևլեջի հատվածում այն ձևով։ Հիմա հակառակորդը Սևլեջից որքան հեռավորության վրա է, եթե նշում են, որ 30%-ն է իրենց ձեռքը գտնվում, հա՞։ Չէ, հիմա դա բանին իրականության ես պահին չի համապատասխանում, իրանք որեկել են կանգնել, որտեղ կանգնած կոնկրետ լուրջ փոփոխություններ չկա ես պահի դրությամբ, դա արդեն ես իրավասությունը հարցի պատասխանեմ, ճիշտ կնի, որ զինվորականները պատասխանեն դրանց։ Եթե նշում եք, որ ինժեներական աշխատանքները իրենք ավարտել են, արդեն իրենց դիրքերում, խրամատներում ամրացել են, հա, ըստ ձեզ դա ուր կտանի, ինչ հետևանքներ կարող են հաջորդել դրան, արդյոք մենք նույնպես նույն տեմպով ինժեներական աշխատանքներ, դիրքերի կահավորման եւ այլ աշխատանքներ իրականացնում ենք? Նախկինի նման այդ տեմպով իրանք հիմա ինժեներական աշխատանքներ չեն անում, որտեղ որ եկել են այդ պայից սկսել են անել, որ եղանակային պայմանները թույլատրել են, բայց թե ուր կտանի իհարկե դեպ գրապատասխանը ես չունեմ, հակառակորդը ինքը միշտ էլ անկախապեսել է եղել, որևիցե կանխատեսում անել նրանց վերաբերյալ իհարկե ճիշտ չի, չեմ կարող ասել, դա մեր ռազմական գործակետները կարող են ասել էլ ինչ։ Իսկ ձեր կարծիքով ընտրությունները որևէ հարցի լուծում կտան, որևէ փոփոխություն դեպի դրականը մեզ համար կլինի, թե չէ, ինչ ազդեցություն կունենա? Չգիտեմ, այդ հարցի պատասխանը չունեմ, ովքեր որ պատասխանում իրենց կարծիքը հայտնել են, թե հետագայում ինչ կլինի, ոնց կլինի կոնկրետ մեր համայնքի պահում, որ ուզի բան չեմ կարող ասել, ժողովուրդ իրենց